Գիտեք, ոչ մի բան չի փոխվել, ինչ որ ասել եմ ուժի մեջ, հա, ես ասել եմ, որ եթե նախկին իշխանությունները օրակարգ ունեն, Խնդրում եմ դուրս փակել իշխանապողության, այսինքն օրակարգ կա, որ երկում լինի իշխանապողություն, ուրեմն պետք է իրանք դուրս գան process-ից, ինչու, որովհետև հեղափոխությունը նոր է եղել երկրում, որտեղ 3 տարին դա երկար ժամանակ չի, եւ ժողովուրդը տեսնելով իրանք ակտիվ մասնակցությունը, որը ըստ էության նաեւ ինչ որ ձևի ուրճացվում է որ այ իրանք գալիս են, դա նաև իշխանությունն է անում, իշխանության ձեռնտուա, որ ասի, որ իրանք գալիս են, եկեք մեզ ընտրեք։ Եվ ես ասել եմ, որ եթե իրենք շատ ակտիվանան նման ձևով սրեն, իբր թե 3B վերբան, հա, այդ իմաստով այո, աջակցություն է Նիկոլ Փաշինյանին, և դուք դա նաև կարող եք տեսնել հարցումների արդյունքներով։ Եվ այստեղ նաև այլ հարցա, որ գիտեք ինչ կա, հա, բոլոր ուժերն էլ, որոնք որ գրանցվել են, գրանցված են, դեռ կգրանցվեն, բոլորը հայտարարում են, որ իրենք իշխանության վերցնելու հայտ են ներկայացնում, բոլորը, սովորական բան է, ինչ-որ այդտեղ, բա լսեցիք, իրանք ասեցին, բան, սովորական բան է, որտեղ ոչ մի ուժ չի մտնում քաղաքացիի մեջ ասելու, որ ես գնում եմ 6-րդ տեղը ընկնեմ, տես ուժ լտեսել եք, ով կա ասում, մենք գնում ենք իշխանությունը վերցնենք 50+1, վարչապետը մեր թեկնածուն է լինելու, մենք ենք հաղթելու, և այլն, և այլն, և այս իմաստով ուզում եմ ուղղակի ասել, որ շատ կարևոր է տեքստը, ինչը առաջարկում ժողովրդին։ Վերջին հաշվով 3 տարի առաջ որ եղել է հեղափոխություն, եթե հեղափոխությունը ոչ եղել Սերժ Սարգսյանի դեմ միայն, եթե հեղափոխությունը եղել է համակարգի դեմ, համակարգն է մերժվել իր բոլոր դերակատարներով։ Հիմա այդ դերակատարների մի մասը, եթե մտածում է, որ այդ Սերժ Սարգսյանի դեմ է եղել, բայց մեր դեմ չի եղել, մենք կարող ենք մասնակցել և ասել, այդ իրանց եք մերժել, մենք ուրիշ մարդիկ ենք, չի լինի այդպես, որտեվ այդ նույն համակարգն է, նույն ձևավորված համակարգն է, որը որ եղել է։ Հիմա մի հատ օրինակ ասեմ, նախկին իշխանություններին պատկանող թիվիները շուրջ 1 տարիա քաղաքական հաղորդումների եթերի չեն հրավիրում, կոնկրետ ինձ, այսինքն իրանք դեռ իշխանության չեն եկել, եթերը փակել են իմ նկատմամբ, որ իշխանության կան, բայց ինչ են անել։ Եվ պարզ որ իշխանության չեն գալու, բայց հարցը դա չի, հարցը նաև որ դուք ինչ Հայաստան եք առաջարկում, ավելի արդար, դա որ Հայաստանն է, որտեղ ընդդիմության խորհրդանական ուժի ղեկավարը եթերը փակել եք, այդ Հայաստանն է, ձեր պատկերացած Հայաստանը։ Մնացած բաները չասեմ, մի հատ ուղղակի ինդիկատոր եմ ասեմ, ընդ որում բազմաթիվ շփումների ժամանակ 17 ուժերը որ կային, ես իրանց ասել եմ, իրանց լիզերներին, որ ժողովուրդ դուք եթերը փակել եք մեր նկատմամբ, ուզում եք մեր հետ համագործակցեք, այդպես չի լինի, ձերքը չեն մեկնում համագործակցության ու տակից ինչ-որ բանով խփում, այդպես չեն, այդպես չի լինում, ու հենց այդ օրինակներ բերել եմ, եւ դա շարունակվում է, եթե ինչ-որ մեկին թվում է, որ մարդիկ ուզում են հետ գնալ այդ Հայաստան, ես ձեզ ուղղակի ուզում եմ ասել, որ դա մեծ հիասթափություն է բերելու, որ նման բան չի կարող լինել, այլ ընտրանք այլ բան է, օրինակ մենք ինչ ենք առաջարկում, մենք հստակ տեքստ ունենք, մենք ասում ենք ժողովուրդ, այն մարդիկ, ովքեր եղել են, տեսել եք ոնց են կառավարել։ Հայաստանի կյանքը 30 տարվա երկիր է Հայաստանը այս պահին։ 27 տարին ղեկավարել են իրանք, խոսքը գնում է այդ թվարկված մարդկանց մասին։ 3 տարին էլ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա 27 տարվա դժգոհության արդյունքում դուք արել եք հեղափոխություն, սիրելի ժողովուրդ, տվել եք Նիկոլ Փաշինյանին իշխանությունը։ Հիմա այդ 3 տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանը ցույց է տվել, որ կառավարման հետ կապված ինքը խնդիրներ ունի, ինքը չի կարողանում կառավարել, կադրային քաղաքականություն, կառավարում, պատկերացրեք, Նիկոլ Փաշինյանը արել է հեղափոխության առաջնորդն է, արել է հեղափոխություն, հեղափոխությունը պետք է կապիտալիզացվի, չէ, արդյունքներ պետք է հաստանա, հիմա արդյունք տվող երկու մարմնի ղեկավար, մեկը ԱԱՑ-ի ղեկավարը, մեկը ոստիկանապետը, մեկը Սերժ Սարգսյանի հետ է, մյուսը Ռոբերտ Քոչարյանի հետ է, դուք պատկերացնում եք, ոնց է կադրային քաղաքականությունը եղել Նիկոլ Փաշինյանի։ Երեք նայում եմ, Օսիպյանը ասում է, ես Քոչարյանի հետ եմ, ես իրա եմ աջակցում, Նիկոլ Փաշինյանի նշանակած ոստիկանապետը, ու այդ ոստիկանապետը պետք է այս երկրում կարգու կանոն բերեր, դուք հարցնում եք, ոնց է տապալվել հեղափոխության ռեֆորմը, այ տենց, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, ժողովուրդ ջան, մենք կարող ենք դա անել, և մենք դա արել ենք ձեր տվածի շրջանակներում, ինձ 12 թվականի ժողովուրդը տվել է մի մանդատ, այդ մի մանդատը 5 տարի այնպես է ծառայել այս երկրին, որ ժողովուրդը գնահատել է, դարձել է 3 մանդատ Ելք Դաշինքի շրջանակներում, Ելք Դաշինքից հետո
Այդ 3 մանդատն էլ է լավ ծառայել ժողովրդին, հետո դարձել է 18 մանդատ, բայց 7 մանդատի ձայն ենք ստացել։ Հիմա մի փուլ է, որ մենք եկել ենք, ասում ենք, ժողովուրդ, ես տեսել եք ինչ են արել, ես էլ տեսակ ինչ արեցին։ Դուք ունեք այլ ընտրանք։ Կա այլ ընտրանք, քվյարկիր։